Ալելույա Աստված Աստուծոց Տեր խոսեցավ եւ կոչյած ձեր կիր հարևելից մինչև իմուտս արևու ընթերցածս գործք առաքելոցից է Կեսարիայում Կորնելիոս անունով մի մարդ կար, մի հայրապետ, իտալական կոչվող գնդից։ Նա իր ամբողջ ընտանիքով բարեպաշտ եւ աստվածավախ լինելով շատ ողորմություններ էր անում ժողովրդի մեջ եւ միշտ առաստված աղոթքի մեջ էր։ Կեսօրից հետո ժամը 3-ի մոտ տեսիլքի մեջ նա հայտնապես տեսավ Աստծու հրեշտակին, որ մտավ իր մոտ ու ասաց. Կորնելիոս, եւ ակնապիշ նայելով հրեշտակին զարհուրեց ու ասաց. Տեր, ի՞նչ է։ Եւ հրեշտակը նրան ասաց. Քո աղոթքներն ու ողորմությունները Աստծու առաջ ելան, եւ Աստված քեզ չի մոռանա, եւ արդ մարդիկ ուղարկիր հոբե Եվ կանչիր ոմն Սիմոնի, որ Պետրոս է կոչվում, նա իջևանել է կաշեգործ Սիմոնի մոտ, որի անունը, որի տունը մոտ է ծովին։ Երբ իր հետ խոսող հրեշտակը գնաց, Կորնելիոսը կանչեց ծառաներից երկուսին և իր սպասավորներից բարեպաշտ մի զինվորի ու նրանց ամեն բան պատմելով հոբե ուղարկեց։ Հաջորդ օրը, մինչ նրանք ճանապարհին էին եւ արդեն մոտեցել էին քաղաքին, Պետրոսը կեսօրին տանիք բարձրացավ աղոթելու։ Նա քաղց զգաց եւ ուտել էր ուզում։ Մինչ ճաշ էին պատրաստում, հափշտակության մեջ ընկավ, տեսնում էր երկինքը բացված, չորս ծայրերից կախված անոթանման մի մեծ սփռոց, որի չափ նստեց երկրի վրա։ Նրա մեջ կային երկրի բոլոր չորքոտանիները, գազանները, սողուններ եւ երկնքի թռչունները եւ ահա նրան մի ձայն հասավ. «Վեր կաց, Պետրոս, մորթիր եւ կեր»։ Պետրոսը պատասխանեց. «Քավ լիցի Տեր, որովհետեւ երբեք պիղծ եւ անմակուր բան չեմ կերել»։ Բայց ձայնը նրան կրկին անգամ հասավ. «Ինչ որ Աստված մակուր է դարձրել, դու պիղծ մի համարիր»։ Այս պատահեց 3 անգամ եւ սփռոցը կրկին երկինք վերացավ։ Մինչ Պետրոսը մտքում զարմացած էր, թե տեսած տեսիլքն ինչ է, ահա Կորնելոսի ուղարկած մարդիկ հարցրին Սիմոնի տան մասին, կանգնեցին դռանը։ Ձայն տվեցին ու հարցրին, թե արդյոք Սիմոնը, որ Պետրոս է կոչվում, այդտեղ է օթևանել։ Եվ մինչ Պետրոսը մտորում էր տեսիլքի մասին, հոգին նրան ասաց. «Ահավասիկ 3 մարդ քեզ է փնտրում. ուստի վեր կաց, իջիր եւ առանց երկմտելու գնա նրանց հետ, որովհետեւ նրանց ես եմ ուղարկել»։ Երբ Պետրոսն այդ մարդկանց մոտ իջավ, ասաց. «Ում փնտրում եք, ահա ես եմ»։ Ինչ նպատակով եք եկել։ Նրանք ասացին. «Կորնելիոս հայրապետը մի արդար եւ աստվածավախ մարդ, հարգված նաեւ ամբողջ իրազգի կողմից, Սուրբ հրեշտակից հրաման ստացավ քեզ իր տունը կանչելու եւ քեզնից մի խոսք լսելու»։ Պետրոսը ներս կանչեց նրանց եւ իր մոտ օթևան տվեց։ Հաջորդ օրը Պետրոսը վեր կացավ ու գնաց նրանց հետ։ Հոբեում գտնվող եղբայրներից ոմանք եւս նրա հետ գնացին։ Ընթերցածս Պողոս Պետրոս Առաքյալի ընդհանրական առաջին նամակից է։ Ծառաներ,
Ամեն ինչում երկյուղով հնազանդ եղեք տերերին, ոչ միայն բարիներին եւ հեզավարոներին, այլև դաժաններին, քանի որ Աստծուց է այն շնորը, երբ մեկը հանիրավի տանջվում է բարի խղճով, քանզի ինչ երախտիկ հարվածները հանդուրժելու մեջ, եթե արդեն մեղք եք գործել, իսկ եթե բարիք գործեք եւ չարչարվեք եւ համբերեք, այդ շնոր է Աստծո մոտ, որովհետեւ հենց այդ բանի համար կոչվեցիք, քանզի Քրիստոս էլ ձեզ համար մեռավ եւ ձեզ օրինակ թողեց, որ իր հետքերով գնաք։ Նա մեղք չգործեց եւ նրա բերանում նենգություն չգտավ, չգտնվեց։ Նա խախտվելով ներողություն, նախատվելով նա չնախատեց, չարչարվելով չսպառնաց, այլ հանձնվեց արդար դատավորին։ Նա մեր մեղքերն իր մարմնով բարձրացրեց խաչապայտի վրա, որպեսզի մենք զերծ լինելով մեղքերից արդարության կենակից լինենք, նրա վերքերով բժշկվեցիք դուք, մոլորյալ ոչխարների պես էիք, իսկ այժմ դարձակ դեպի ձեր հոգիների հովիվը եւ տեսուչը։ Ալելույա, ալելույա։ Տերի զորության կում ուրախ եղիցի թագավորն, ի փրկության կում ծնց Աստծե հուշ, ալելույա օրդի խաղաղություն, ամենեցու եւ ընդհոգվույթ կում երկյուղածությամբ լվարու, Սրբ ավետարանիս Իսուսի Քրիստոսի, որը սովանու, փառք քեզ Տեր Աստված մեր, պրոսխում է ասե Աստված, Տերն մեր Իսուս Քրիստոս, հետ այսօրիկ եկն Հիսուս, Եվ աշակերտը կնորա երկրի հերկիրն Հրեաստանի, Եվ անց շրջեր նոքոք հանդերց և մկրտեր և Հովաննես հայենովն մեր ձար սաղիմ, Սի ջուրկ բազում կեին անդ և գային և մկրտեին, Սի չև և սեր արկյալ Հովաննես իպանդ, Եվ եղև խնդիր աշակերտած ընովաննու, ընդ հրեից վաս ընսրպության, եկին արհովաննես եւ ասեն ծնա, Ռաբի, որ էրն ընդքեզ հանկույս հորդանանու, որում դու վկայեցեր, ահավանիք նա մկրտե, եւ ամենեքին գան առնա, Պատասխանի հետ Հովաննես եւ ասե, ոչ կարե մարդ առնուլ հանցնե եւ ոչինչ, եթե ոչ ից հետվ յալ նմա հերկնից իվերուստ, դուք ձեզ են վկայեք ինձ, զիասացի ձեզ, թե չեմ ես Քրիստոսն, այլ թե առաքյալ եմ առաջին օրա, որ ունի հասն, նա Էփեսա, Իսկ բարեկամբ հեսային, որ կա եւ լսե նմա, ուրախությամբ ուրախ լինի վասն ձայնի հեսային, արդ այս ուրախություն, որի մսե լծյալ է, նմապարտ է աճել, իսկ ինձ մեղմանալ, որի վերուստ ընգա, ի վերո է քանզ ամենայն, որ հերկր է աստի է, հերկր է, և հերկր է խոսի,
որ հեգնից ընկա, զոր ինչ ետես, եւ զոր լվավ վկա է, եւ ըս վկայություն որա ոչ ոք ընդունի, որ ընդունիս վկայություն որա կնքյաց թե աստված ճշմարիտ է, եւ զոր աստվածն առաքյաց ըս բանս աստուծո խոսի, եւ ոչ եթե չափով տա աստվածս հոգի, հայր սիրե զորդի, եւ զամենայն ինչ ետ ի ձեռս նորա, եւ որ հավատա հորդի ընդունիս կյանս նավիդենականս, եւ որ ոչ հնազանդի որդվո, ոչ տեսես կյանս, այլ բարկություն աստուծո մնա ի վերա նորա. Sevgiler, մենք ամեն մեկս աշխարհ ենք եկել յուրահատուկ կարողությամբ, այնպիսին, որ մեր յուրահատուկ ազդեցությունն ունենք մեր շրջապատում, մեր հարազատների մեջ, եւ կարելի է այդ ազդեցությունը անվանել առաքելության հատկություն, որովհետեւ Աստված իզուր չի տալիս մեզ կարողություններ, որպեսի մենք պարզապես ինչ-որ ձև ունենանք, այլ տալիս է մեզ կարողություն, որպեսի մենք այն ամենը, ինչ-որ ապրում ենք Աստծո ազդմամբ, Աստծո շնորհով, փոխանցել կարողանանք։ Այդպես էր Աստված ստեղծել Ադամին, որպեսի Ադամը ոչ միայն տեսներ, ոչ միայն ճաշակեր, ոչ միայն վայելեր Աստծո ներկայությունը, այլ Աստծո այն ամենայն աստվածայինը, որ ինքը տեսնում եւ ճաշակում էր, փոխանցել կարողանար։ Այդպես է այժմ երկնքում, երբ հրեշտակները Աստծո առջև են եւ ըստ Դիոնիսիոս Արիսպագացու աստվածաբանության, որ վերին դասերը Աստուծո լույսը առնում եւ փոխանցում են ստորին դասերին, եւ ոգևորվում են այդ լույսից, աստվածային լույսից, եւ փառաբանում են Աստծուն ասելով Սուրբ, Սուրբ, Սուրբ Տեր Զորութիանց։ Այդպես է ստեղծված էր Ադամը 7 նարբյան շնորներով զարդարված, որպեսի աստվածային ընկալեր եւ փոխանցեր երկրավոր արարածներին, որովհետեւ Աստված նրան պատվիրեց ասելով. աճեցեք եւ բազմացեք եւ լցրեք երկիրը ու տիրեցեք դրան։ Սա եղավ Ադամի համար գայթակղություն, ոչ թե պատճառ, այլ գայթակղություն մեղանչման համար, որովհետև այդ 7 նարբյան շնորները եւ այն ամենը, ինչ որ Աստված իրեն տալիս էր, որ այդ շնորներով, շնորների միջոցով ինքը ճաշակում էր Աստծուց, եւ այն ազդեցությունը, որ ինքը գործում էր երկրավոր արարածների վրա աստվածային, իր համար գայթակղություն եղավ եւ ինքը հպարտացավ սատանայի դրդմամբ, եւ կարծես թե այն ամենը, ինչ որ Աստծուց ինքը ունի եւ դրանով իսկ ազդում է, կարող է ինքնուրույն ունենալ։ Այսպես է մարդը, հարազատներ, այսպես է, որ իր հոգևոր կյանքում էականը հաճախ չի նկատում։ Մեր հոգևոր կյանքում, հարազատներ, մենք մեր հավատքի վկայությամբ գիտենք, որ էականը Աստված ինքն է, որովհետև առանց Աստծու ապրել չենք կարող։ Մեր էությունն է Աստված,
Այստեղ էլ այսօրվա ընթերցվածի մեջ աստվածային առաքելության մասին շատ կարևոր խոսք կա։ Եկեք այս հատվածը նորից կարդանք աշխարհաբարով։ Այնուհետև Հիսուս իր աշակերտների հետ Հուդայի երկիր եկավ, նա այնտեղ շրջում էր նրանց հետ ու մկրտում, իսկ Հովաննեսն էլ մկրտում էր Այնոնում, Երուսաղեմի մոտ, որովհետև այնտեղ շատ ջրեր կային, և մարդիկ գալիս ու մկրտվում էին, քանի որ Հովաննեսին դեռևս չէին բանտարկել։ Եվ ահա Հովաննեսի աշակերտների ու մի հրեայի միջև մաքրության մասին մի հարց ծագեց։ Նրանք եկան Հովաննեսի մոտ և նրան ասացին. «Ռաբբի, նա որ Հորդանանի մյուս կողմում քեզ հետ էր, և որի մասին դու վկայեցիր, ահավասիկ նա մկրտում է, և ամենքը գալիս են նրա մոտ»։ Հովաննեսը պատասխանեց ու ասաց. «Մարդն ինքն իրենից որևէ բան անել չի կարող, եթե նրան ի վերուստ երկնքից այդ դրված չէ. Դուք ինքներդ եք վկայում ինձ, որ ձեզ ասացի, թե Քրիստոսը չեմ, այլ ուղարկված եմ նրա առջևից ընթանալու համար. Ով հարս ունի, նա է Փեսա, իսկ Փեսայի բարեկամը, որ կանգնած լսում է նրան, մեծապես ուրախանում է Փեսայի ձայնի համար, արդ այս ուրախությունը, որ իմն է, կատարյալ է նրա գործը, նա պետք է բարձրանա, իսկ ես նվազեմ»։ Նա է ի վերուստ եկողը, և նա վեր է ամենքից, իսկ այս երկրից եղողը երկրավոր է և երկրավոր բաների մասին է խոսում։ Նա երկնքից եկողը վկայում է, ինչ որ տեսել ու լսել է, սակայն նրա վկայությունը ոչ ոք չի ընդունում։ Նրա վկայությունն ընդունածը հաստատած կլինի, որ Աստված ճշմարիտ է, քանի որ նա, ում Աստված ուղարկեց, Աստծու խոսքերն է խոսում, որովհետև Աստված հոգին առանց չափի է տալիս։ Հայրը սիրում է որդուն, և ամեն բան նրա ձեռքն է տվել։ Ով հավատում է որդուն, ընդունում է հավիտենական կյանքը, իսկ ով չի հնազանդվում որդուն, կյանք չի տեսնի, և նրա վրա կմնա Աստծու բարկությունը։ Սիրելիներ, երբ Հովաննես Մկրտիչը եկավ մկրտելու և իր առաքելությունը սկսեց, շատ արագ հասավ մեծ հեղինակության Իսրայելի մեջ։ Ավանդությունը պատմում է, որ երբ Հերոդեսը իմացավ, որ մոգերից իմացավ, որ Հրիաստանի թագավոր է ծնվել, որովհետև մոգերը եկան նրա մոտ և ասացին, որ երկնքում աստղ են տեսել, Հրեաստանի թագավորի աստղը, և եկել են երկրպագելու։ Այս իմանալով Հերոդեսը նախանձով լցվեց և հրաման տվեց, որ մինչև 2 տարեկան երեխաներին սպանեն ամբողջ Հրեաստանում։ Այդ ժամանակ Հովաննես Մկրտիչը արդեն 6 ամսական էր, ծնված էր, ըստ Ղուկասի ավետարանի, որ ասում է, 6 ամիս հետո Գաբրիել հրեշտակապետը առաքվեց Սուրբ Կույսի մոտ։ Այսինքն 6 ամիս հետո ի նկատի ունի Եղիսաբեթի, Հովաննես Մկրտչի հղությունը։ Նա 6 ամիս առաջ ծնվեց տիրոջից, Հովաննես Մկրտիչը, և այդ ժամանակ 6 ամսական էր, երբ Հերոդեսի այդ հրամանը եղավ, և նրա հայրը Զաքարիան արդեն մահացել էր, Եղիսաբեթն էլ ծեր կին էր, արդեն ուժից ընկած, մի հնար փնտրեց Հովաննեսին փրկելու Հերոդեսի սպառնալիքից, և փախավ, փախնում էր դեպի Հորդանանի այն կողմը, Հրիաստանից դուրս,
Սակայն ճանապարհին զինվորները հասան նրան։ Աստծո հրաշքով Աստծո հրեշտակը զինվորների աչքից փախցրեց Եղիսաբեթին և Մանկանը և թաքցրեց մի քարանձավում։ Այժմ բոլոր ուխտավորները գնում են այդ վայրը, այնտեղ մի այդ քարայրում մատուռ կա շինված, որտեղ որ այդ բանը տեղի ունեցավ։ Եվ ապա Եղիսաբեթը, քանի որ դարձյալ ծեր էր ըստ ավետարանչի վկայության, հասկանալով, որ Մանկան անտեր է թողնելու, որովհետև շուտով իր մահն էլ վրա կհասնի, իրեն հանձնեց Հորդանանի այն կողմում գտնվող վանքերից մեկում, որ ըստ ավանդության ենթադրաբար Քումրանի անապատական միաբանությունն էր, որտեղ որ Հովանես Մկրտիչը դեռևս 1 տարեկան չեղած տարիքում սկսեց աճել։ Այսինքն ամբողջ կյանքը անցկացրեց վանքում, անապատական կյանքով վերապրում ըստ Մատթեոս ավետարանչի վկայության, որ նա գրում էր ուխտի մազից հագուստ, նրա կերակուրը մարախ էր և վայրի մեղ էր։ Այսինքն ճգնակյաց վարքին սովոր մարդ, ամբողջ կյանքն այսպես անցկացրել էր։ Բնականաբար իհարկե այս հանգամանքը նաև և հիմնականում սա և այն, որ ինքը Քրիստոսին մկրտեց հրեաների մեջ, հավատացյալ Աստծուն հավատացող հրեաների մեջ, այն մեծ և ոչ միայն Աստծուն, ոչ միայն Քրիստոսին հավատացող, այլ ընդհանրապես հրեության մեջ նա ուներ մեծ հեղինակություն։ Եվ ահա, երբ Տերը մկրտվեց նրանից, ապա գնաց Գալիլեա և այնտեղ իր աստվածային տնորինությունն էր իրականացնում և մկրտում էր դարձյալ, հրեաների և Հովանես Մկրտչի միջև հակառակություն առաջացավ, թե այդ ինչպես է, որ նա, այսինքն Քրիստոս, որ մկրտվեց Հովանեսից, այժմ ինքն էլ է մկրտում։ Որովհետև տարակույս առաջացավ, Հովանես Մկրտչի կատարած մկրտության վավերականության կամ, եթե կարելի այսպես ասել, ընդունելի կամ ընդունելին լինելու վերաբերյալ։ Այսպիսի հասկացողություն կար ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու Հովանես Մկրտչի մկրտության մասին, որ նա ինչու ինքը այդպես հեղինակություն էր վայելում, նախ ասացինք, որ նա անապատական վարքով էր ապրում, երկրորդը ճգնակյաց էր, երրորդը, որ մկրտության ավանդությունը ինքն էր հիմնադրել, իրենով սկսվեց, և չորրորդը, որ Քրիստոսին մկրտեց, սա հեղինակություն էր իր համար, և դրա համար տարակույս էր առաջանում, իսկ արդյոք Քրիստոսի մկրտությունը, որքանով Քրիստոսի ձեռքով կատարվող մկրտությունը, որքանով հավասարազոր կամ ընդունելի է, քան Հովանես Մկրտչի մկրտությունը։ Եվ զրույց է առաջանում Սուրբ Հովանես Մկրտչի և իր աշակերտների և այդ հրեաների միջև։ Սուրբ Գրիգոր Տաթևացին այս հատվածը, մանավանդ խոսելով Տեր Իսուս Քրիստոսի ձեռքով կատարվող մկրտության մասին, ասում է, որ Քրիստոսի ձեռքով կատարվող մկրտությունը ընդունելի էր 4 պատճառով, որովհետև Հովանեսը, ում մկրտում էր, առաքում էր առ Հիսուս, միջդեռ Հիսուս Հովանեսի մոտ չէր առաքում, և սա և դրա համար Հիսուսի ձեռքով կատարվող մկրտությունն առավել էր,
քան Հովհանեսինը։ Եվ Հովհանես Մկրտչի առաքելությունն էլ հենց սրանում էր կայանում, որ նա եկավ, որպեսի Քրիստոսին մկրտի։ Եկավ, որպեսի Քրիստոսի մասին վկայի։ Երկրորդը Հովհանեսի վկայությունը նրա մասին, այսինքն Հովհանեսը երբ մկրտեց Տիրոջը, ասաց ահա Աստուգառը, որ վերցնում է աշխարհի մեղքը եւ ավելացրեց. Նա մեծ է քան ես։ Երրորդը, որ Քրիստոս հրաշքներ էր գործում եւ մենք Նիկոդիմոսի հետ զրույցից իմացանք, հայտնի դարձա, որ ոչ միայն Նիկոդիմոսը Հրեաստանի վարդապետը այդպես էր ասում, այլ նաեւ հասարակ ժողովուրդը մանավանդ ասում էր, որ Քրիստոս Աստուծ է եկած, որովհետեւ այն բոլոր հրաշքները, որ ինքն է գործում, չէր կարողանա, եթե Աստված նրա հետ չլիներ, ոստի եւ Քրիստոսի հեղինակությունը այդ հրաշագործության մեջ հրաշագործության շնորհիվ բարձր էր։ Եվ չորրորդը, երկնավոր հոր վկայությունը եւ Սուրբ Հոգու աչքը Տիրոջ վրա մկրտության ժամանակ։ Սրանք վկայություններ էին, որ դարձյալ տարակույսի մեջ էր գցում հրեությանը եւ Հովհանես Մկրտչի աշակերտներին, թե արդյոք ընդունենք, բայց չէ, որ հիմնավոր վկայություններ են սրանք։ Եվ Հովհանես Մկրտիչը իրենց հաստատեց հավատի մեջ Քրիստոսի նկատմամբ։ Մենք առավոտյան քիչ առաջ առավոտյան ժամերգության ընթացքում կարդացինք մի հատված, եւ պատահական չէ, որ մեր հայրերը այս հատվածը դրել են հենց այսօրվա ընթերցվածի մեջ։ Շատ հետաքրքիր է, որ երբ Տիրոջ հրաշագործությունների մասին եւ մանավանդ Նային քաղաքում մեռած պատանուն հարություն տալու մասին լուրը տարածվեց ամբողջ Հրեաստանով մեկ, սկսեցին զրուցել բոլորը տարբեր զրույցներ, թե սա մի նոր մարգարե է, որ ի հայտ է եկել Հրեաստանում եւ Աստված նրանով այցելել է իրենց, Հովհանես Մկրտիչը կասկած չուներ թե Հիսուս Քրիստոսի Աստված լինելու վերաբերյալ, սակայն որպեսի իր աշակերտները, որ նման հարցադրում էին անում Տիրոջը, թե արդյոք Տիրոջ կողմից կատարվող մկրտությունը ճիշտ է, ընդունենք թե ոչ, այս կասկածների համար նաև, եւ նաեւ որպեսի իրենք Տիրոջ աստվածության մասին վկայություն եւ համոզում ունենան, դրա համար առաքեց իր աշակերտներին այս հարցադրումով. Դու ես Քրիստոսը, թե մենք այլ մեկի սպասենք։ Տարակույս թող չլինի մեր մեջ, դարձյալ ասեմ, որ Հովհանես Մկրտիչը կասկած ունենար, թե Հիսուս Քրիստոսն է մեր արարիչ Աստվածը։ Բայց իր աշակերտների համար, մանավանդ այս հարցադրման համար, թե արդյոք ճիշտ է Քրիստոսից մկրտվելը, դրա համար առաքեց այս հարցադրումով. Դու ես Քրիստոսը, թե մենք այլ մեկի սպասենք։ Եվ ավետարանիչն ասում է, թե այնտեղ այդ պահին Հիսուս շատ բժշկություններ արեց եւ ապա ասաց իրենց. «Տեսեք, գույները տեսնում են, կաղերը քայլում են, որոտները մաքրվում են, մեռյալները հարություն են առնում, եւ երանի նրան, ով Քրիստոսի մասին տարակույս չունի»։ Հովհանես Մկրտչի աշակերտները հաստատվեցին հավատի մեջ, բայց Տեր Հիսուս Քրիստոս նաև այս խոսքով ավետարանիչն ասում է, Ղուկաս ավետարանիչն ասում է, որ «Եվ նաև երբ այս ամենը ասաց, Տեր Հիսուս Քրիստոս սկսեց խոսել Հովհանես
մկրճի մասին, ասելով թե ինչ մեծ է նա մարդկանց առջև, որովհետև կանանցից ծնվածից ծնվածների մեջ Հովհաննես Մկրտիչը ամենամեծն է, եւ դրանով իսկ ավետարանիշն ասում է հաստատեց, որ Հովհաննես Մկրտչի մկրտությունը ճիշտ է. Այս երկու խոսքերը, Ուկասի ավետարանի եւ Հովհաննեսի ավետարանի վկայությունները, այս խոսքերը լրացնում են միմյանց. Դեր Հիսուս Քրիստոս իրեն մկրտող Մարգարեին, որ անվանեց մարգարեներից ամենամեծը եւ մարդկանցից ամենամեծը, նրա պատիվը բարձր պահեց։ Եվ Հովհաննեսը իր կողմից դարձյալ խոսելով Քրիստոսի մասին շատ կարևոր խոսքեր է ասում, որ մարդն ինքն իրենից որևէ բան անել չի կարող, եթե նրան ի վերուստ երկնքից տրված չէ։ Դուք ինքներդ եք վկայում իմ մասին, որ ձեզ ասացի, թե ես Քրիստոսը չեմ, այլ ուղարկված եմ նրա առջևից։ Դրանով իսկ Հովհաննես Մկրտիչը խոսեց Քրիստոսի իրենից բարձր լինելու մասին եւ թեև իր առաքելությունն Աստծուց է, որովհետեւ ուղարկված է Քրիստոսի առջևից ընթանալու եւ Քրիստոսի մասին վկայելու համար, բայց նա չի ուրանում եւ այդ բանը վկայում է, ասելով, երբ իրեն հարցնում են, թե դու Քրիստոսն ես, ասում է, ես Քրիստոսը չեմ, այլ այն եմ, որ վկայեց Եսայի մարգարեն, ձայն բարբարո անապատի, անապատում կանչողի ձայնն է։ Հովհաննեսի առաքելությունն անշուշտ Աստծուց է, որովհետև եկավ, որպեսի մատնացույց անի նրան, ով աշխարհի մեղքն է վերցնելու։ Ուրեմն, այս իմաստով առավել եւս Քրիստոսի առաքելությունը Աստվածային է, որովհետև ինքը Աստված եկավ աշխարհը փրկելու, եւ այդ առաքելությունը, փրկագործական առաքելությունը սկսեց Հովհաննեսից մկրտվելով։ Ահա այս է ասում Հովհաննես Մկրտիչը, շեշտադրելով Տեր Հիսուս Քրիստոսի առաքելությունը մեր մեջ։ Նույնպես եւ մենք էլ, հարազատներ, տեսնում ենք Հովհաննես Մկրտչի առաքելությունը, որ բարի է, տեսնում ենք Տեր Հիսուս Քրիստոսի առաքելությունը, որ բարեգույնն է, այսպես ասենք, հա, որովհետև դրանից բարի բան չկա, կյանք պարգևելուց բարի բան չկա առավել, եւ դրա համար մենք էլ, հասկանալով մեր կյանքը, եթե բարին գործենք, պիտի համարենք, որ մեր առաքելությունը այդ գործի մեջ Աստծուց է, Աստվածային է։ Մինչդեռ եթե չարը գործենք, Աստծուց հեռանում ենք, այնպես ինչպես որ Ադամի մասին ասացինք։ Այստեղ Տեր Հիսուս, այստեղ Սուրբ Հովհաննես Մկրտիչն ասում է, թե Քրիստոս Փեսա է, որովհետև ասում են, նա ով Փեսային ունի, իր մասին է ասում, նաև մեր մասին է ասում են, նա ով որ Փեսային ունի, ուրախանում է, որովհետև Փեսայի ձայնը լսում է։ Եվ Քրիստոս անշուշտ սա առակ է, եւ Քրիստոս այս առակը դարձյալ կրկնում է Մատթեոսի ավետարանում,
ասելով Աստծո արքայությունը նման է նմանվեց նմանվում է 10 կույսերի, որոնք Փեսային ընթառաջ ելան։ Եվ Հովանես եւ Սուրբ Պողոս Առաքյալն էլ Եփեսացիներին գրած նամակի մեջ եկեղեցին անվանում է Քրիստոսի մարմինը եւ մեջ բերելով ծննդոց գրքի այն խոսքը, որ ասում է, թե մարդը պիտի թողնի իր հոր նմորը եւ գնա իր կնոջ հետևից եւ պիտի լինեն երկուսով մեկ մարմին, ասում է այս խորհուրդը մեծ է, որ վերաբերում է Քրիստոսի, Քրիստոսին եւ եկեղեցուն։ Այսինքն մարդը պիտի գնա իր կնոջ հետևից, նույն եթե ծննդոց գիրքը այսպես ասի, թե Աստված եկավ մարդու ետևից։ Եվ դրա համար, քանի որ մարդուն գին է կոչում, ուստի և ինքն իրեն Փեսա է կոչում։ Եվ մենք էլ Աստծու եկեղեցին, Աստծու հարսն ենք, որ սպասում ենք Աստծուն, Քրիստոսին, որ իր երկրորդ գալստյան ժամանակ մեզ իր տուն է տանելու, այսինքն իր արքայություն։ Եվ Հովանես Մկրտիչը խոսելով իր մասին ասում է, մենք եւ բարեկամը, որ լսում է Փեսայի խոսքը, ուրախ է, եւ քանի որ այն մեծապես ուրախանում է Փեսայի ձայնի վրա, եւ այն ուրախությունը, որ իմն է, կատարյալ է, նա պետք է բարձրանա, իսկ ես նվազեմ։ Անշուշտ գիտենք, որ ինչպես ասացինք, Հովանես Մկրտչի առաքելությունը Աստծուց էր, եւ այստեղ արժան է նշենք Սիմեոն Ծերունու առաքելության մասին, որ երբ տիրոջը բերեցին տաճար, տիրոջը գրկեց եւ տիրոջից մահ խնդրեց, ասելով հարցակիր ինձ ով դեր, որովհետեւ իր առաքելությունը ավարտվեց։ Նա էլ եկավ վկայելու, որ սա է այն, որ Եսայի մարգարեն վկայում է, ահա կույսը պիտի հղանա։ Եկավ այդ բանը վկայելու, որ Հիսուսը, այն 40 օրեկան մանուկը, որին տաճար բերեցին, ահա կույսից է ծնվել։ Եվ ինչպես Սիմեոն Ծերունին, այնպես էլ Հովանեսը այս պահին Տեր Հիսուս Քրիստոսի անձի մեջ տեսան իրենց առաքելության իրականացումը, եթե կարելի էսպես ասել, հաջողությունը, այնպես ինչպես որ եթե մեկը մի լավ բան սարքի եւ այդ լավ բանը լավ աշխատի, այսպես ասենք, հա, ինքը կուրախանա այդ իր գործի արդյունքի վրա, այնպես էլ Հովանես Մկրտիչը այժմ Տեր Հիսուս Քրիստոսի առաքելության վրա ուրախանում է, ինչպես որ Սիմեոն Ծերունին, տեսնելով ցնծած եւ իր առաքելությունն ավարտված համարեց, եւ դրա համար ասում է, իմ ուրախությունը որ մեծ է, մեծ է եւ կատարյալ է, նա պիտի աճի, իսկ ես, նա պիտի բարձրանա, իսկ ես նվազեմ։ Անշուշտ իհարկե Աստված է Քրիստոս, եւ նրանից բարձր մեկը չկա, եւ դրա համար, որ ասում է, թե նա պիտի աճի, ի նկատի չունի, որ նա առավել պիտի բարձրանա, որտեւ բարձրագույնն է Աստված։ Սակայն այստեղ Տեր Հիսուս Քրիստոս, Հովանես Մկրտիչը ակնարկում է Քրիստոսի պատիվը, այն ինչ որ ինքը տեսավ, շատերը պիտի տեսնեին, այն ամենը ինչ որ ինքը ճաշակեց, շատերը պիտի ճաշակեին, եւ մենք մեր իսկ վկայությամբ գիտենք այժմ, որ քրիստոնեությունը աշխարհում ամենատարածված կրոնն է, Քրիստոսին հավատացողները ամենաշատն են աշխարհում, այսինքն նա պիտի բարձրանա, ի նկատի ասելով, ի նկատի ուներ սա, որ
նրա հետևորդները պիտի շատանան, իմ հետևորդները, այսինքն Հովհաննես Մկրտիչն ասում է իր մասին, պիտի քչանան, որովհետև իմ առաքելությունն ավարտվեց, ուստի և ասում է, իսկ ես պիտի նվազեմ, սակայն Քրիստոսի բարձրության մասին ասենք այս, ինչպես որ Փիլիպեցիներին գրած նամակի մեջ Սուրբ Պողոս Առաքյալն է ասում, նրան Աստված առավել բարձրացրեց, այսինքն երկնքում և երկրի վրա չկա որևէ անուն, որով մարդկությունը կարող է փրկվել, նա դավանվեց աշխարհի փրկիչ և Տեր, որտև ինքն էլ վկայում է, դրված է ինձ ամեն իշխանություն երկնքում և երկրի վրա։ Եվ Նիկոդիմոսի հետ զրույցի մեջ դարձյալ ասում է, մարդու որդին պիտի բարձրանա։ Եվ Սաղմոսած գրքում էլ Դավիթ Մարգարեն է ասում, Տեր, ով Տեր մեր, ինչ հրաշալի է քո անունը ողջ աշխարհում, քո փառքը բարձրացավ երկնքից վեր, և նրան դավանում է որպես բարձրյալ։ Այստեղ Սուրբ Հովհաննես Մկրտիչը կատարում է դարձյալ իր առաքելությունը, կոչ է անում հավատալ Քրիստոսին, որովհետև Քրիստոս լույսն է, ճշմարիտ լույսը, ով Աստծուց է ուղարկված, և Աստված Հայրը սիրում է իր որդուն, և իր հոգին մեզ չափով չի տալիս, առատապես հեղում է մեր վրա, եթե հավատանք Աստծուն, ուստի կապրենք նրա հոգով, լեցուն կյանքով, և կընդունենք հավիտենական կյանքը, սակայն եթե չհնազանդվենք այս կոչին և չհավատանք Աստծո միածին որդուն, ուստի այդ փրկությունն ու հավիտենական կյանքը չենք ստանա։ Ահա այս է այսօրվա պատգամը և կոչը մեզ առաստված ապրել մեր կյանքի լավագույն առաքելությամբ, որ է վերահաստատվել Ադամի նախնական կոչման մեջ, որ Աստվածային շնորհների միջով Աստվածայինը ընկալող է և այն փոխանցող, ինչպես որ Սուրբ Հովհաննես Մկրտիչը ավանդեց մեզ թե իր խոսքով և թե իր անձնական կոչմամբ։